Երկար պահեց գնդակը ի վերջո կորցրեց, բայց անմիջապես թիմակիցը բակերը կարողացավ որսալ այն փոխանցում, գոլ կլինի, այո, վերջապես, վերջապես եղավ այդ գոլը։ Այո, առաջի խաղակեսի վերջին օպեին չդիմացան ի վերջո գերմանացիները, պաշտպանությունում կոպի սխալ թույլ տվեցին ու նորից այստեղ արեցին այն ինչ ուզում էին։ Նորլանդացիները ձախ թևում այստեղ և բուրգերներ, և բակերներ, և ֆամիլիո կաստիլիոներ, այստեղ էր հայտնվել նաև Կյոկչուն, իսկ կենտրոնում արդեն տեխնիկայի արծեր դարպասը գրավել է, ոչ ոք չեր հսկում Ռեդանին,